քաղաքացիները սպարողի վարքագիծ են դրսևորում։ Նրանք դարձել են պահանջատեր, ինչը դրական միտում է, սակայն, չնայած դրան, սննդամթերքի անվտանգության ոլորտում առկա են բազմաթիվ խնդիրներ։ Նկատում է ՍԱՏՄ պետ Գյորգի Ավետիսյանը, նշելով, սպարողները պետք է գործակցեն իրենց հետ, խնդիրներից խուսափելու և վերահսկողությունն ավելի ուժեղացնելու նպատակով։ Ավետիսյանի խոսքով այս պահին ամենախնդրահարույցը կենդանական ծագման մթերքների ոլորտն է, հատկապես մսի վաճառքը, քանի որ մորթ իրականացնող քաղաքացիների մեծ մասը չի օգտվում սպանդանոցներից, խափելով թե ՍԱԱՏՄ-ին, թե սպառողներին։ ՍԱԱՏՄ-ն մշակում է մեխանիզմներ, որով հնարավոր կլինի կանխել խախտումները, թույլ չտալ, որ ոչ սպանդանոցային ծագման միս վաճառվի խանութներում և փողոցներում։ Են մարդիկ, ովքեր որ փողոցից գնում են կենդանական ծագման մթերք, իրանք սեփական անձը չեն հարգում, ինչպես նաև սեփական ընտանիքին չեն հարգում։ Այդ մեր ամենալուրջ խնդիրը, ամենամեծ գլխացավանքը դա է այս պահի դրությամբ ոլորտում, բայց կարծում այլ գերատեսչությունների հետ, մասնավորապես ոստիկանության հետ համատեղ մենք կարողանանք այս հարցի լուծումը տանք։ ՍԱԱՏՄ ղեկավարը նշում է, փողոցային առևտուրն արգելելու իրավասություն չունեն, ուստի միայն արձանագրում և գրավոր դիմում են թե ոստիկանությանը, թե տեղական ինքնակառավարման մարմիններին։ Ավետիսյանը տեղեկացրեց, վերջերս ահազանգ են ստացել, որ մեքենաների բեռնախցիկներից հավի միս է վաճառվում։ Քանի որ ահազանգը ստացել ենք և մենք ինքներս չենք կարողանում ինչ-որ բան անել, հորդորեցինք մեր ազգաբնակությանը նման մեքենաներ տեսնելու դեպքում զանգարել թե մեզ, թե տեղական ինքնակառավարման մարմինին, թե ոստիկանությանը, որ վտանգավոր մթերքի վաճառքը կարողանանք կասեցնել։ Սպառողների հիմնական բողոքն առնչվում է ժամկետանց ու սանիտարահիգենիկ վատ պայմաններում մթերք վաճառելու դեպքերին։ Խախտումների դեպքում սահմանված են տուգանքներ 100-ից 300 հազար դրամի չափով։ Առաջին հերթին տուգանում ենք մեր ցանկում չգրանցվելու համար, հետո նոր նաև վարչական վարույթի ընթացքում այլ խախտումների համար ենք տուգանքներ կիրառում։ Մարզերի հետ համեմատած խախտումներ առավել շատ գրանցվում են Երևանում։ Ի դեպ, մարտի 15-ից տեսչական մարմինը սկսում է խստացված տուգումներ իրականացնել։ Աննա Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։